Ես տարեփ հայ փորիկս չի եկել։ Ոն իրա նայեմ ուրախանում է, այ կարող է թե ուշերը գան։ Շատ եմ սիրում բանություն։ Ինչը մարդուն ապրեցնում է դիսը, իսկ մարդուն չն ապրեցնում բանություն աշխարհ։ Բոլոր զարմանում են մի ոտիս վրա իր կարում։ Մին անույթունը, որ մտնում են, բոլոր գիտեն ամեր սեղաներն էլ են ատեն պարում։ Բայց իսօր ոչ աթոր, ոչ չկա, դատար։ Նաք մեծ հիվանդություն։ 49 տարեկանից սկսվեց, տրոնկիցս, տվեց չոքր, չոքիցս բարձացավ վերև, բայց ես բանուտեղ չէի դնում, անդատ դեղել էի խմում, պարբերաբար ցավազր կողներ, այդ հոդալին, ցավին դեղել բան, բայց այս վիճակով չէ։ Ինչու մի բան ուզում անել, որ հասկանում ես դեռ մոխրաց չէ։ Դեղն ես լինում։ Հա։ Դեղ։ Քանիս նա։ Իրեք ասկես։ Խնդիրը միայն ինքը պրոտեզի մեջ է, վիրատություն սպիտության կողմից անվճար լինելու, երբ որ կարգի հաշվում դանը։ Ինձ քանի որ բժիշկը բացատրեց, ասեց էնդոպրոտեզները սկսում են 1,100,000, 1,250,000, բայց քանի որ դուք քաշով ծանր եք, ձերը պետք է պարտադիր երկու գլխիկով լինի, իսկ ձեր պարագայը հոդախախտ չլինի, հոդախախտ չլինի, պետք է անպայման 1,500,000, 6-7 ամիս հետո երկրորդը պետք է անես, ասեց եթե չվիրահատվեք, շուտով կան շորժանք։ Լրիվ հա, ոչ թե արդեն ասմա ձեր այդ ներքևի մասնա քայքայվում, կարելի ասմա վերևի կոնքն արդեն քայքայվում, 10-8 բժիշկը հրաժարվում ես վիրահատությունից, ասի դուք էլ չեք անում բժիշկ, ասես հետ եք անում, հիմա ախտորոշումը կոքսարտրոս երկ կողմանը աստիճանին հաշվապատճառ։ Սիրում եմ գիշերները շրջել Երևանում լույսերի տակ, շատ-շատ եմ սիրում, ինքան գեղեցիկ է, երկող շատրվաններն եմ ուզում տեսնել, որը չեմ տեսնում։ 11 տարի մենակ իմ տանս 9 հար բարձացել եմ ոտքով, լիստեր չի աշխատել, զանգակներ է բերում, բերում, բարձում, 60 կիլո, 50 կիլո, ով էր պատկերացնում, նման հիվանդություններ կարող է լինել մարդու մոտ։ Այսօր լողանալը մեծ խնդիր է դառել, սենց մի ձև իրան ուցնում են, սենց թաղում են, դուշը պահում են, շշուտ այս ցելոֆանը ասենք 2 տարվա բարձրացնում են, ավելի սենց բարձրոտ եմ խփում, որ ջրերը չթափի հարևանություն գնա։ Ձմեռը որ շորերը պարան են վրա շատ չէր, քիչ էր չորա, մի քիչ էր մնում, ասում բերեք փռեք բալկոնից վրա, բալկոնից վրա շուտ է չորան։ Ինքանով ուրախացանք, որ այսօր փարուսը բերեցինք, մեր փարուսը վերականգնել է, լավա քույրիկիս կտանենք արդեն, իր լեղապարկը կվիրահատեն։ Այս տան թոշակներն ու բանը սաղ գնում է դեղ, նպաստը, հա։ Ես էլ դակարային ջիաբետին եմ, բայց սպանում եմ դեղը բալիկ մի քան, ինձ անվճար տալիս։ Դավիթի համար էլ փչովի դեղերն ա պարտադիր, պիտի ունենա տանը։ Դավիթի պահը, Դավիթը շատ աշխուժ լավ երեխա էր, գնում էր թեքվանդո, 21 տարեկան էր, սևոտին հանձնեց տղաս, ու հետո ոնց որ 3 օր հետո իրանց դասատուի ծննդյանը պիտի լիներ, հավաքվեին, այդ գիշեր մի անգամից վատացավ, սկսեց խիղտվել, չհասկացանք բան ինչու նա, հոդառությունը ավելի սրվեց, անգամ հատակը կարող է կեղտոտ լինի, մենք չենք կարա չոր պարաշոգով բանով ես հատակը մաքրենք, որտեվ այդ հոդից ինքը կվատանա։ 21 տարեկանից սկսվել է, 28 տարեկանը, երիտասարդ տղայա սենյակում ծերանում, այսպես ասած։ Ես դրա համար ուզում եմ առողջանալ, մի քիչ երկար ապրեմ իմ ծավակիս համար,
Մաման որ ավաղ չլինի, ես է կարամ գնում էլի աշխատել։ Սովորական շրջիկ արևտը բրում, զբաղում, ամառ է կարամ ծղոտի գլխարկներ ծախեմ, շուկաներում, մրգի, ասենք դանակներ, շուշուտ եմ ապրանքս փոփոխում, որ արևտը լինի։ Նոր տարվա դեմ խաղալիքներ, դիմակներ, մի կարոկա լուցկուց ինդեմնում էր 1500 դրամ։ Կարոկա լուցկի 7 կիլո կեսը, 100 բաճկայա մեջ։ Ինքան է երազանքս մեծացել, որ արդեն չգիտեմ ինչ մտածեմ, ինչ երազեմ։ Գիշերն էր, որ գնում եմ քնելու, բաներ կան, երաժշտություններ կան, ցիտեկների ձայնով, ջրի ձայնով, չոր կան, չէ՞ որ 11 ժամ, 3 ժամ, 4 ժամ, յութուբով։ Ես ինձ հանձնել եմ Տեր Հիսուսին, միայն Աստծուն եմ հանձնել, էլ ազդոր եմ ես ինքս իմ հետ պայքարելու։ Ցավը միայն այդ պրոթեզ առնելու մեջ, որը որ գումարը ես չունեմ։ Չգիտեմ, երբեմն հանձնվում եմ, ասեմ էլ հույս չկա, հետո ասեմ չէ, չի կարելի հանձնվել։ Դիմանում ու սպասում եմ մեծ հույսերով, շատ մեծ։